Հիշեցնեմ, ելույթների համար հերթագրվել են 6 ավագանու անդամներ։ Հա, ուրեմն քննարկում ենք բյուջեի արդյունավետությունը, բայց որքանով կարող ենք լուրջ վերաբերել այս բյուջեի ծախսերին, երբ այս քաղաքապետարանի նկատմամբ վստահություն չկա։ Օրինակ, շինարարական ծախսերի վերաբերյալ մենք բոլորս լսել ենք Լիլան Արմ անունով շինարարական ընկերության մասին, որի ղեկավարը եղել է ՔՊԻ ավագանի ցուցակում։ Ես նայեցի ֆինանսական նախարարության Արմեփս կայքում, որպեսզի տեսնեմ, թե 2019-ից ի վեր որքան պայմանագրեր է շահել Լիլան Արմը եւ իր մրցակիցները։ Պարզեցի, որ Երևան քաղաքի մրցույթներին հաճախակի մասնակցող 13 ընկերություններից երկու ընկերություն շահում է քաղաքի շինարարության հայտերի ավելի քան 95%-ը։ Այդ երկու ընկերություններից մեկը Լիլան Արմը, որը շահել է 25.5 միլիոն դոլարի պայմանագրեր, իսկ մյուսը 2021 թվականի փետրվարին ստեղծված Capital Shin Construction ընկերությունն է, որը շահել է 29 միլիոն դոլարի պայմանագրեր։ Այս պայմանագրերի զգալի մասը եղել են հրատապ եւ չեն ունեցել մրցակիցներ։ Սա աղյուսակն է, Capital Shin, Lilian Arm։ Մնացածները, օրինակ Olymp Shin, Edgar Shin, չգիտեմ, Kotak Shin, մնացածները մի քանի 100,000 դոլարի են շահել։ Այս երկուսը հիմնականում շահում են քաղաքապետարանի հայտերը։ Ի դեպ, Լիլան Արմը 2000 թվականին է ստեղծվել եւ մինչեւ իշխանափոխությունը նա շահել էր ընդամենը 400,000 դոլարի պետական պայմանագրեր, որովհետեւ կա մրցույթ եւ կա ՔՊԱ-ական մրցույթ։ Անընդհատ մրցույթների մասին է խոսում։ Սա է ձեր մրցույթի ձևը։ Խոսենք տասնյակ միլիոնավոր դոլարների արժողության շինթույլտվությունների մասին, որոնք տեղ չեն գտնվում այս քաղաքի բյուջեում։ Մոտ 6 ամիս առաջ այս քաղաքապետարանը ընդունեց նոր գլխավոր հատակագիծ, որտեղ միտումնավոր շարունակեց դուրս թողնել գոտիավորման հստակ սահմանումներ նոր շենքերի բարձրությունը կարգավորելու համար։ Երևանը աշխարհի հազվադեպ քաղաքներից է, որտեղ շենքերի բարձրությունը թույլտվությունը տրվում է քաղաքապետի հայեցողությամբ։ Իսկ ինչու հայեցողությամբ եւ ոչ հստակ սահմանումներ նորմալ երկրների նման։ Պատասխանը դուք մտածեք։ Սիրուն աչքերի համար 15-20 հարկանի շենքի թույլտվություն չեն տալիս, երբ որ սաղ շենքեր 6 հարկանի են։ Այդ ամեն հարկը մի հողի գին ունի։ 1000-ից 2000 դոլար կամ ավելի բարձր է այդ հողի գինը։ Մի հատ 15 հարկանի շենքը, տեղ 10 հարկ ջրի հող է, 10 հարկ, ամեն 10 հատ ջրի հող են ստանում։ Այդտեղ լուրջ գումարներ են պտտվում։ Արդյոք մենք պիտի ուրիշ բան ակնկալենք մի քաղաքապետից, ով փոշիացրել է 70 միլիոն դոլար Անիֆում, գումարներ բաժանելով կասկածելի աշխատողներին եւ ընկերություններին, որից մեկը վերջերս իմացանք մի 8 օրական օֆշորում ստեղծված ընկերություն էր, որի տնօրենը պարոն Ավինյանի կնոջ ընկերուհին եւ գործընկերն էր։ Այդ ընկերությունը ստացել 4.2 միլիոն դոլար եւ այժմ համարյա գոյություն չունի, ունի մեկ աշխատող։ 70 միլիոն դոլար բաժանվել է տարբեր բիզնեսներին, 49% պետական մասնաբաժինների համար, իսկ գիտեք վերջին 5 տարիներում այդ 49%-ներից ինչքան շահութաբաժին է եկել պետբյուջե։ Ես նամակ ուղարկեցի ֆինանսների նախարարություն, ստացա պատասխան՝ վերջին 5 տարին Անիվ ֆոնդ ＰԲ կողմից ստացվել է 2 միլիոն 883 հազար 500 դրամ, այսինքն 7300 դոլար շահութաբաժին ենք ստացել, 70 միլիոն դոլար տվել ենք, 7003 դոլար ստացել ենք։ Բա մեղք չի պարոն Փաշինյանը, խեղճ մարդու կոպեկ-կոպեկ վերադարձնում է, դուք ի՞նչ եք անում ստեղ։ Կոպեկ-կոպեկ է վերադարձնում, օգնեք իրեն։ Ամփոփեք։ Կարող է պարոն Փաշինյանը այսքան միամիտ է, որ չգիտի ինչ է կատարում, թե կարող է նա կանաչ լույս է տվել այս թալանին։ Նախկինները դեռ չեն պատժվել, թալանը չի վերադարձվել։ Եվ հիմա ուզում եք հավատանք, որ հարյուրավոր միլիոնավոր դոլարների թալանը համակարգված չէ։ Ամփոփեք, պարոն Զարուկյան։